Արարատի Վայոց ձորի կամ Սյունիքի մարզերում գտնվելը վտանգավոր չէ ոչ Հայաստանի, ոչ Միացյալ Նահանգների, ոչ էլ որևէ երրորդ երկրի քաղաքացիների համար, ասում է Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, արձագանքելով Հայաստանում ԱՄՆ դեսպանատան 3 տարածած նախազգուշական հայտարարությանը, որով կոչ էր արվում Միացյալ Նահանգների քաղաքացիներին Լեռնային Ղարաբաղ չգնալուց բացի խուսափել նաև Տավուշի հյուսիս արևելքից, Գեղարքունիքի հարավ արևելքից, ինչպես նաև Արարատի, Վայոց ձորի և Սյունիքի մարզեր այցելելուց։ Ըստ էության ներառվել են Ադրբեջանի, այդ թվում Նախիջևանի հետ սահմանակից բոլոր մարզերը։ Չեմ կարծում, որ նման տեղեկատվություն կա, որ օրինակ Արարատ մարզում գտնվել Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ որևիցե այլ քաղաքացու համար վտանգավոր է։ Սա ուղղակի զգուշություն է, պրոտոկոլային զգուշություն է։ Դեպի Հայաստանի կոնկրետ հատվածներ ճամփորդելուց խուսափելու վերաբերյալ հայտարարություն Միացյալ Նահանգների դեսպանատունն առաջին անգամ չէ, որ տարածում է։ Հոկտեմբերի 29-ից բացի նման հայտարարություն էին տարածել նաև հոկտեմբերի 2-ին, որտեղ հորդորել էին դեսպանատան աշխատակիցներին ու Միացյալ Նահանգների քաղաքացիներին առհասարակ խուսափել Երևանից դուրս որևէ բնակավայր այցելելուց։ Հոկտեմբերի 2-ից առաջ էլ պատերազմի մեկնարկի օրը, սեպտեմբերի 27-ին էին զգուշացրել, որ ունեին տեղեկություններ Ղարաբաղում զինված բախումների մասին։ Կան արդյոք զորքերի կուտակումներ Հայաստանի և Ադրբեջանի սահմաններին։ Լրագրողները 3:00 հետաքրքրվեցին Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանից։ Շարժեր, կուտակումներ ամբողջ սահմանի երկայնքով էլ կան, բայց իրավիճակը հանգիստ է այդ ուղղությամբ, այդ ուղղություններով ընդհանրապես։ Այլ բան չեմ կարող ասել։ Հավանական է արդյոք, որ մարտական գործողություններն Արցախից տեղափոխվեն նաև Հայաստանի ու Ադրբեջանի սահմաններ, հետաքրքրվեցին Ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանից։ Կարող եմ հենվել այն տեղեկությունների վրա, որոնք որ ունեմ, իմ ունեցած տեղեկություններով նման հավանականության ցույցը շատ քիչ է։ Անդրադառնալով նույն հարցին, քաղաքական մեկնաբան Ռիչարդ Կիրակոսյանը նկատում է, որ Ադրբեջանը ուշադիր է, որ խուսափի Հայաստանի ուղությամբ ուղիղ հարվածներ հաճախացնելուց։ Նրանք վախենում ու խուսափում են պատերազմում, ՀԱՊԿ-ի կամ Ռուսաստանի ներգրավումից։ Տարածաշրջանային հետազոտությունների կենտրոնի ղեկավարն ավելացնում է, որ մի կողմից տրամաբանությունը հուշում է, որ Ադրբեջանը խուսափում է Արցախից դուրս լայնածավալ պատերազմից, մյուս կողմից Ադրբեջանի անշրջահայաց քայլերում հաջող տրամաբանություն չկա, ասում է նա։ Նկատի ունեմ, որ այնուամենայնիվ ռիսկեր կան, քանի որ Ադրբեջանի բնույթը կանխատեսելի չէ, եւ նույն հարցին երրորդ պատասխանս այն է, որ Թուրքիայի կողմից Ադրբեջանին տրվող աջակցությունը ցանկացած սցենարի իրականացում հավանական է դարձնում, որքան էլ որ տհաճ լինի մեզ համար այս գիտակցումը։